Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Մեր հայոց ազգային դիմագծի առանձնահատկություններից է հայկական հարսանիքը։ Ինչպես են տոնում եւ հին ժամանակներից մինչեւ մեր օրյա ժամանակաշրջան, ինչպիսի նախընտրություններ են առաջացել, ինչպիսի յուրօրինակ կերպով են տոնում կամ նշում հայկական հարսանիքը, ես ուզում եմ հիշեցնել, որ ըստ հին հայկական ավանդույթի զույգերն ամուսնանում էին այն ժամանակ առանց միմյանց տեսնելու։ Ծնողների ընտրությամբ էր հիմնավորապես տեղի ունենում ընտրությունը։ Տղայի չափահաս դառնալուց հետո ծնողներն ու բարեկամները սկսում էին նրա համար փնտրել աղջիկ։ Թե ինչ էր լինում հետո, կփորձենք պարզել քիչ հետո իմ հարգարժան հյուրերի հետ, այսօր անդրադառնալու ենք հայկական հարսանիքի հնարավոր բոլոր տեսակներին եւ ի վերջո փորձելու ենք հասկանալ, որն է ամենաճիշտ եւ գրագետ տարբերակը։ Բարի երեկո եւ ձեզ եւ իմ հարգարժան հյուրերին, նրանք են։ Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժնի դասախոս ազգագրագետ Տաթևիկ Նիկոյան, բարի երեկո, բարի գալուստ։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի դասախոս Հարություն Դաշտոյան, ողջույն։ Լրագրող, երիտասարդական ուսումնասիրությունների ինստիտուտի հանրային կապերի պատասխանատու Փարանձեմ Հովանեսյան։ Արարատյան հայրապետական թեմի Երևանի Սուրբ Հովանես եկեղեցու խորհրդակատար քահանա Տեր Պարթև քահանա Մուրադյան, ողջունեցեք Տեր Հայրը։ Հայաստանի ազգային պարարվեստի միության նախագահ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ պարոն Կարեն Գևորքյան, բարի երեկո։ Պրոդյուսեր, դերասան, հարսանիքների արարողությունների կազմակերպիչ Նարդեր, բարի օրինակ։ Հարգելի հյուրեր, այսօրվա թեման մեկն է եւ հիմնականը՝ հայկական հարսանիքը։ Եւ անդրադառնալով այն տենդենցին, որը ներկայումս շատ տարածված է, Տաթևիկ, այնուամենայնիվ կա ավանդական հայկական հարսանիք հասկացողություն, ծիսակարգ, հմտություններ, որոնք պետք է իմանան։ Բնականաբար կա։ Դեռևս ես գամ հնագույն ժամանակներից, հան նախաքրիստոնեական Հայաստանում պատմագրական աղբյուրների եւ մեր ուսումնասիրությունների համաձայն մենք հանգել ենք այն եզրակացության, որ 4 պարատեսակներ են գործել, որոնցից ամենակարևորագույններից մեկը եղել է հարսանեկան եւ կոչունքի պարերը։ Կոչունք, ինչ ասել է, թե կոչունք, այսինքն հրավեր, կոչնակներ, հրավիրվածներ, իսկ հարսանիքները նախաքրիստոնեական Հայաստանում տեղին ունեցել տաճարներում, որովհետև այնտեղ է տեղի ունեցել բուն հարսանեկան արարողությունը եւ հարսանիքին նվիրված ողջ կերուխումը։ Այն ժամանակ, քանի որ մենք չունեինք պրոֆեսիոնալ երաժիշտներ, ինչպես որ այսօր, եղել են պրոֆեսիոնալ գուսաններ, ովքեր ստեղծագործել են արվեստի շատ ժանրերում, իմացել են երգել, պարել, ակրոբատիկ համարներ են ներկայացրել եւ այլն եւ այլն։ Նախաքրիստոնեական Հայաստանում բացի իրենցից գոյություն են ունեցել նաեւ վարձու պարող պարուհիներ, որոնցից մեկի Նազենիկի անունը մեզ հայտնի է Մովսես Խորենացուց։ Գիտենք բոլորս էլ ինստուտում է ձեռամբ։ Այո, Նազենիկին բոլորս շատ լավ գիտենք, որպես վարձակ պարուհու կերպար հայտնի է ինքը, եւ ինչպես դուք ասացիք, այո, ձեր բերած արտահայտությամբ մենք հասկանում ենք, որ ուրեմն գուսանները նստել են հատուկ իրենց սահմանված վերնահարկում, իրենց երկու նվագով, բամբիրներով ուրախացրել, զվարճացրել հանդիսատեսին, իսկ արդեն հայ թագավորները, նախարարական ընտանիքները եւ այլոք բազմել են դահլիճի կենտրոնում, ըստ ավակության յուրաքանչյուրը ձախ թե ձերքով հենված է եղել իրեն հատուկ բարձի վրա։ Ոչինչ չի փոխվել։ Ես ուզում եմ հասկանալ, մենք վերադարձել ենք նախաքրիստոնեական ժամանակաշրջան, թե ուղղակի այդքան ամրորեն պահպանել ենք մեր ավանդույթը։ Ես ձեզ այսպեսի մի բան ասեմ կարևոր, իրականում թվում է, թե ոչինչ չի փոխվել, պարզապես ամեն ինչ դարձել է ավելի ձևական բնույթի, որովհետև այժմ հարսանեկան արարողությունները ըստիս ավելի կրում են ցուցադրական բնույթ, քան թե հոգևոր, հա, հարուստ են ներաշխարհն են ցույց տալիս, ինչ որ պիտի իրականում ցանկացած հայ օջախի կազմավորման արդյունքը դառնա։ Շնորհակալություն Տաթևիկ, մենք դեռևս կշարունակենք այդ անցումը կհասկանանք, ինչպես տեղի ունեցավ նախաքրիստոնեականից մինչև քրիստոնեական, իսկ ձևականին հակադրելով կարող եմ արդեն հարցը ուղղել մեր քահանային։ Տեր Պարթև, հետաքրքիր է, արդյոք այն զույգերը, որոնք գալիս են եւ եկեղեցով սահմանված կարգով պսակադրության արարողությունն են ունենում, արդյոք նրանք ձևականությունն են առավել գերադասում, թե իսկապես հոգեվոր կողմը։ Գիտեք, Նազնին ջան, եւ ես պիտի ասեմ, որովհետեւ լինում են դեպքեր, իհարկե մանավանդ որ անցումը, որ եղել է, հա, հին ավանդական, այսպես տարազներով, իհարկե հիմա չես տեսնի էլ։ Եվ երկրորդ ամենակարևորը, որ կան նաև արդի մեթոդներ հարսանեկան, որ նախընտրում են, որ այդպես լինի։ Հա, ասենք Եվրոպայում ընդունված է, որ միչև խորան պիտի ուղեկցի հայրը, հա։
Իսկ այդ արդեն ձեր նշածը ձևական բնույթն է գրում։ Իսկ մեզ մոտ ինչպես է ընդունված եղել։ Գիտեք ոնց, ես պետք է հոգևորը ավելի շատ ասեմ, որովհետև հոգևոր առումով ցեսի մեջ որևէ մի փոփոխություն չկա։ Պսակի խորհուրդը նույն պսակի խորհուրդն է, որ հաստատվեց Քրիստոս, հա գիտենք նախատիպը Ադամն ու Եվան են, եւ Քրիստոս էլ հաստատեց եւ աղոթքի մեջ էլ ասում է. դու ոչ թե մերժեցիր, այլ ընդունեցիր եւ օրհնեցիր պսակադրությունը։ Եվ գրեթե բոլոր աղոթքները Քրիստոսի падգամներն են։ Այնինչ որ Աստված միացրեց, մարդը թող երբեք չբաժանի։ Եթե այս գիտակցությամբ են գալիս, ինձ չի թվում, որ որևիցե մի ձևական ինչ-որ մի բան պիտի լինի, մանավանդ որ այդ ձևը կա Սփյուռքում շատ տեղերում է հանդիպել, որ զույգերը պարբերաբար միասին եւ առանձին նախապես այցելում են հենց քահանային։ Հենց քահանային այցելում են, խոսում են, միմյանց լավ եւ վատ կողմերն են ներկայացնում, այսինքն պատրաստության շրջան են անցնում։ Շատ հաճելի ավանդույթ է։ Ու շատ օգտակար, որովհետեւ պսակի խորհրդից հետո հաջորդում է իրենց կյանքը, միասնական կյանքը, հա։ Եվ եթե այն ժամանակ չեն ճանաչել միմյանց ու ստիպված պիտի ապրեն իրար հետ, հիմա ստիպված չեն ապրելու։ Չեն ճանաչում ու ստիպված չեն ապրելու։ Այսինքն այդ ամուսնությունը ինչքան է տևում, բարձր ու շատ կարճ։ Այո։ Այսինքն կարելի ասել, որ նման ճանաչողությունը օգնում է ռիսկերից մի քիչ խուսափել եւ բաժանություններն հասցնել։ Շատ է օգնում, որովհետեւ այդ պատրաստության շրջանում է, որ իրենք ճանաչում են մեկը մյուսին։ Կարճատև դաթարից հետո մենք կշարունակենք հարսանեկան արարողությունների թեման։ Մարդկային գործոնն է եթերում եւ այն ինչը միավորում է մարդուն իր նմանի հետ, կնոջ եւ տղամարդուն, այդ էլ միավորել է այսօր մեզ այստեղ մեր տաղավարում։ Ես ձեզ ուզում եմ ներկայացնել մի զույգի, որը չնայած 21-րդ դարի մարտահրավերներին եւ եվրոպական ժամանակակից այս տենդենցի հիվանդությանը, միևնույն է որոշել է ավանդական եղանակով կազմակերպել իր հարսանյաց արարողությունը։ Ներկայացնեմ այդ զույգին եւ ինչպես նշեցի Հարություն Դաշտոյանը եւ Փարանձեմ Հովանիսյանը արդեն մեր տաղավարում են։ Հարություն, նախ խնդրում եմ պատմությունը սկզբից։ Ծանոթացել ենք Գուրջիևյան պարերի խմբում եւ որից հետո երկար ժամանակ շփվել ենք եւ մի ծմրան երեկո պարզվեց, որ ախուստապելի է ձեր ամուսնությունը։ Այդ փոխադարձերը այնքան է հասունացել, որ պետքա վերածվի ընտանիքի։ Դրանից հետո արդեն սկսեց այդ պատրաստության շրջանը, բավական այդպես փոփոխական փուլերով ենք առաջ ընթացել, բայց ամենասկզբից էլ, չգիտես ինչ զուգադիպությամբ, երկուսից մոտ էլ այդ հարսանիքի պատկերացումները նույն ձևի էին։ Օրինակ այդ ավանդական, հայկական եւ տարազների, որ տարազով պետք է լինենք, որ եկեղեցով պետք է պսակադրվենք, ինչպես պետք է որ ազգային երկու պարով պետք է լինի մեր հարսանիքը, և մնացած ազգային եւ ավանդական դետալների հետ կապված։ Եվ մենք տեսնում ենք, ահա լուսանկար։ Երկար մտորելուց, քննարկելուց հետո որոշեցինք վերջի վերջո իրականացնել եւ այդ ամբողջ ընթացքը մի ամբողջ պատմություն էր եւ իսկ կարճ փեշը ընդունված էր այն ժամանակ։ Ես հասկացա Տաթևիկի հարցը կանխեցի։ Ճիշտ ասած, ավանդույթի համաձայն է։ Եվ հագուստը, իհարկե, որ ասենք այդպես ավանդական տարազեր, հագուստը չէ, բայց ինքը ինչ-որ խորհրդանշական երևի ավելի շատ այդպես մոտեցումով ենք եւ հագուստը եւ մնացած ամեն ինչը փորձել ենք Տաթևիկի ասած եւ ձևը եւ բովանդակությունը պահպանել, այսինքն։ Շնորհակալություն, Հարություն, ձեր խոսքի մեջ նշեցիք, որ ավանդական ծիսակարգով էիք առաջնորդվում, ես ուզում եմ հասկանալ քրիստոնեական արդեն ժամանակաշրջանում որն էր այդ ավանդական ծիսակարգը եւ կարճ զգեստի պահը ես այնուամենայնիվ մատնանշում եմ, որովհետեւ անգամ եկեղեցին չեր ընդունում այն ժամանակ կարճ փեշ, եթե սխալ եմ ինձ ուղեք։ Իհարկե, ոչ միայն կարճ փեշը, այլ նաև ես կարծում եմ թևքերը, հա, շորի պիտի, որ աղջկա թևը առհասարակ պիտի չերևար։ Ես այս առումով, ինչքան էլ դուք փորձեք դա բացատրել այն առումով, այնուամենայնիվ դեմ եմ կարճ փեշին,
դա հաստատ, որտեվ եթե ազգային էի կարել, ուրեմն պիտի այդ ամեն ինչին շատ բացառիկ ուշադրությամբ անեիք այդ ամեն ինչը, բայց ամեն դեպքում շնորհակալ եմ, գովելի է, որ ազգային ծեսով եք ամուսնացել, իսկ ազգային ծիսակարգի հետ կապված, ինչպես հեքիաթներում բոլորս էլ գիտենք, որ նախկինում եղել է 7-7 գիշեր բանաձևը, դա իսկապես այդպես է եղել Հայաստանի տարբեր շրջաններում, այսպես հատուկ կանոնակարգված 2-7-ից կիրակի ունեցել է իր բոլոր ծիսակարգերը, արարողակարգերը, եղել է հացթուղ, գաթաթուղ, միս մորթի արարողություն, աղջկա հինադրեք ձեռքերի, ինչու՞ չէ նաև տղայի, այնուհետև եղել է հարսի և փեսայի տուն հակառակ անծայաբերումներ, այո, այցելություններ, որից հետո արդեն բուն հարսանեկան արարողություն, այսինքն եկեղեցում պսակադրությունը, շաբաթ օրն է եղել, արդեն առագաստ մտնել ամուսնական զույգի և արդեն կիրակի օրը աղջկա կուսության ապացույցը և արդեն մնացած այլ մանրամասները։ Այս բոլոր գործողությունները տեղի են ունեցել երգ ու պարի, նվագակցությամբ, ընծայաբերումներով և բնականաբար իրենց ճիշտ ստույգ կանոնակարգությամբ։ Ես նոր մտածում էի, որ ինչպես 7 մասից բաղկացած ֆիլմն է դժվար մոնտաժել և ներկայացնել մի ֆիլմի շրջանակներում, այնպես էլ հարսանեկան արարողությունը մեկ օրվա մեջ շատ ծանր աշխատատար գործողություն է, նարբե։ Այսօրվա ժամանակակից աշխարհ ժույքերը ո՞նց են հասցնում մի օրվա մեջ հասցնել ամեն ինչ։ Մենք փորձում ենք հենց դա անել, հա, մի օրվա ընթացքում։ Առավոտյան 6-ից հարսը սկսում է մազերը հարդարել, դա սարսափելի բան է։ Հարսը այդ օրը տարապում է, հոգնում է և էլ չի ուզում ամուսնանալ։ Ոչ թե ասել, դրամանել հիմա մեզ մոտ եկեղեցներում շատ են ուշադրությունները մանավանդ ամառվա եղանակ։ Որտեղ առավոտյան ժամը 6-ից ոտքի վրա ոչինչ չկերած, այդ հուզմունքով, հուզմված։ Մանզեր, ես մեկ-մեկ, որ իմանում եմ առավոտյան 6-ից արդեն նստած է վարձարդարում, պարզ է չէ, որ գիշերն էլ չի քնել հուզմունքից։ Իր հետ միասին նաև հարսնակուղերը, փեսանել են տեղից, ներկաները, չէ։ Այն ներողություն խոսքս հենց դրա մասին էր, որ ես որոշակի առումով արտաքին գործոնների հետ կապված ասցի ձևական բնույթ է կրում այսօրվա մեր հարսանիքը։ Առաջներում աղջկան լողացրել են, հյուսք են արել, երգել են, պարել են, այդ ամեն ինչը նախապես, նախորոք կազմակերպված, իսկ այսօր ավելի շատ նմանատիպ բաների ենք մենք ուշադրություն դարձնում, դրանով իսկ մոռանալով ամենակարևորագույն արժեքները։ Բայց հիմա հարցի հակնվելու ընթացքին էլ երկի չկարող է կանգնել։ Դե բնականաբար սա դարի թելադրանքն է և չենք կարող ոչինչ անել դրա դեմ։ Երիտասարդները, որ մեզ մոտ գալիս են, միշտ ուզում են ինչ-որ յուրահատուկ նորություն, բայց հենց այդ ժամանակի պատճառով, հա, չի լինում շատ բաներ ստեղծել, չի լինում շատ բաներ մտածել։ Եվ երիտասարդ զույգերը ներկա պահին ուզում են, որ հարսանիք կազմակերպեն կլասիկ, նորաձև, իսկ ծնողները ավանդական ավելի շատ։ Հիմնականում Ռուսաստանից եկած հայերը ուզում են, որ ավանդական ոճի մեջ այդ ամեն ինչը կազմակերպվի։ Երիտասարդները ավանդական, երբ ասում ենք, իրանք մի քիչ վախ ունեն, մտավախություն, թե այդ ավանդականը նշանակում է կարմիր գույնի գորգ, մռայլ գույներ, այդ ամեն ինչը, երբ ասում ես, կարմիրի որ մասներ մռայլ, կարելի է Սայատնովայի երաժշտության տակ կազմակերպել, հա, բեմադրել դա, իսկ հետևի ֆոնի վրա ստեղծել այդ ամեն ինչը, քյամանչանա, ինչ որ այդ նման բաներ, հենց որ ասում ես տնոտները, իրանք միանգամից գնում են այդ հին գորգերը, որ լինում են, չեն պատկերացնում, այսինքն ծանոթ չեն պատմության հետ, այդ դա շատ մեծ խնդիր է, որը պետք է ծանոթանան պատմության հետ ու նոր ասեն այո կամ ոչ։ Շնորհակալություն Նարբե, մենք նշեցինք հարսի պարը, նաև զույգերի պարը, ընդհանրապես պարով ժամանակին արտահայտել են զգացմունքները եւ խորհրդանիշ է եղել պարը։ Վստահ եմ, որ պարոն Գևորգյանը լավագույնս կմեկնաբանի մեզ։ Հաճախ պարոն Գևորգյան, ես տեսնում եմ հարսի պար կոչվող պարը, որը հեչ կապ չունի հարսի խոնարհության, նոր տուն մտնելու, համեստության կամ այդ խոնարհության հետ իսկապես կապ չունեցող պար, որտեղ ամեն ինչ կարող ես գտնել բացի հայկականությունից։ Երբ ձեզ դիմում են, արդյոք դուք ուղղորդում եք, որ այսպես պետք է բեմադրվի կամ եղել են հատուկ օրենքներ։ Գիտեք, ինչպես դուք նշեցիք, ես պիտի ասեմ, որ իսկապես մեր ազգային ինքնության ամենավառ կերպերից մեկն է եղել հարսանեկան ծիսակարգը, բայց այդ ծիսակարգից ոչինչ չի մնացել։ Ոչինչ չի մնացել։ Հիմա մենք խոսում ենք միայն պսակադրության մասին, մի բան, որ մնացել է։ Հիմա ասեք, մնացել է ծարփնջելու երկպարերը, մնացել է ճամխավենները, մնացել են տանտնգնի պարը, մնացել է հարսուփեսայի պարը, ի՞նչ հարսուփեսայի պար, ով է տեսել, որ հարսանիքը սկսեն տանգոյով, վայ, իսեր ասո, հարսուփեսանը սկսում են իրենց առաջին տանգով, ի՞նչ տանգով։ Իսկ ինչով պիտի սկսեն, որն է ճիշտը։ Առաջինը պետք է սկսեն, առաջինը, եթե ուզում եք ճիշտ իմանալ, հիշատակության գովանդներ են եղել, երբ
մարդիկ գալիս են ուրեմն սակադրության նու այսպես հրավիրյալները, նրանք առաջինը պետք է գովն բռնեն ի հիշատակ նախնիների, այդ ընտանիքի նախնիների։ Ամեն առաջինը շատ գեղեցիկ գովն է, շատ գեղեցիկ գովն, ուղղակի ֆիզիկական մարմինը չի դիմանա այդ գովնը տեսնելուց, եւ հետո բերում են հենց Ազաբաշին բերում են ծառը, որտեղ սկսում են գեղեցիկ ձևով կենաց ծառը կենաց ծառը, կա այդ կենաց ծառը, այդ խորուրդը, որ ամբողջ ժամանակ լինում է հարսուփեսայի կողքին այդ կենաց ծառը։ Այդ դուք ասում եք նորարարություններ են ուզում։ Սրանից լավ նորարարություն պահպանել հինը եւ գնալ առաջ։ Ես առաջարկել եմ մի քանի տեղ, բայց ամիշտ միանշանակ չի ընդունվում։ Փառանձեմ, ձեր հարցանիքի եղել է։ Ճամփաները, մեր ճամփաները, երբ փեսայի տնից գնում էին հարսի տուն, ճանապարհին կապում էին թելերով եւ չէին թողնում, որպիսի փեսայի կողմը անցնի այդ թելերը, չէ՞, կարծեք թե չարքերն էին կապել եւ ինչպիսի պարեր էին պարում, որպիսի այդ թելերից ազատվեն եւ ինչեւ հասնեն։ Պարոն Գևորգյան, հիմա այդ թելերը անցնելու համար պետք է դեռ գումար վճարեն, այդ խեղճ երեխեքը առանց էլ հարսանեկի համար մեծ ծախս են տեսնում։ Մեկ էլ սկսեն թելերի համար գումար վճարել։ Չէ, չէ, տենց բաներ չկա։ Խնդորը տարանքավորը բեկապ։ Գիտեք, մի օրվա մեջ կարելի է այդ հարսանեկը իսկապես այնպիսի տիսակարգով կազմակերպել, որ բոլոր երևույթները ընդգրկված լինի մեր ծիսական, եւ հարսի փնջելու, եւ ուրեմն մատանի արարողությունը, եւ այսպես ասած լինի նաեւ հոգեոր հայրը երբ է օրտնել հարսի եւ փեսայի շորերը, բայց առանց դրա հարսն ու փեսայի օրտնության շորերի հարսանիք չի եղել։ Ձեր զգեստները օրտնել են։ Այո, ահա, խնդրեմ, մեր հարսանիքին Տեր տաճատներ մեր պսակադրող քահանան, եւ սկզբից այցելեցինք հարսի տուն, եւ այնտեղ եղավ հալավորնեք, այսինքն հարսի շորի օրնության կարգ, եւ այսինքն այդ ծիսակարգը եւս պահպանեցինք։ Կուզեի բարերի հետ կապված պարոն Գևորգյանը նշեց, մեր մոտ այդ ավանդական չէ իհարկե, տանգոն իհարկե չեղավ, մենք բարեցինք մոմերով գովընթ եւ ոչ միայն հարսու փեսա։ Մոմերով գովընթը վերջում են բարում, հարսի մոմերով բարը բարում են մինչեւ առագաստ մտնելը։ Միգուցե իհարկե դու ասեմ է քավոր կինը մոմերը բոլորին, դուք 3 շրջան եք պատտվում, որից հետո դուրս եք գալիս, եւ մինչեւ ակաղաղի 3 բերան կանչելը մարտիկ պատտվում են, մինչեւ որ դուք առագաստ եք։ Հիմա աղավնի 3 անգամ ծլվլալն եմ։ Պարոն Գևորգյանը ավելի մանրամասնին, մենք այդքան ազգագրական նյութ չենք ուսումնասիրել, եւ մոմերն էլ մեր ընկերներն էին վերել, տենց առաջի պարը ոնց որ մոմերով գյովն։ Շնորհակալ եմ, ես ծորեն եղել է ներողություն, ծորեն չէ, ծորեն չի եղել։ Այս խեղճ երկու երիտասարդները կյանքում արել են խիզախ քայլ։ Հիմա մենք այնքան արանքում թերացում կգտնենք, որ էլ մյուս զույգը երբեք չէ։ Մենք ծապակի ծանոթություն։ Լավ, շնորհակալ եմ։ Ես հասկանում եմ հարցի խոնարհությունը, բայց փառանձեմ, ես ուզում եմ լսել ձեզ, ձեր ձայնը, ձեր այդ օրվա ապրումները, ձեր ընդհանրապես այդ օրվա հետ կապված հիշողությունը։ Սկսենք հարսի պատրաստությունից, ինձ համար շատ խորթ էր, որ ասացիք, ինչ որ երկար ժամանակ առավոտյան 6-ից հարսը պատրաստվում է դիմահարդարում, վարսահարդարում, ինձ մոտ դա տևել է 5 րոպե, որովհետև մայրիկս հյուսեր է արել, եւ որևէ դիմահարդարում ոչինչ չի եղել, սառը ջրով երեսս լվացել ենք, եւ սպասել ենք, թե երբ պետք է հագուստս վերեն, օրհնեն եւ հագցնեն։ Սա շատ օրիգինալ մոտեցում է, բայց հարց, դուք չեք սիրում դիմահարդարում, թե սկզբունք օրեն չեիք անելու։ Առհասարակ չեմ դիմահարդարվում, եւ այդ օրը եթե ինչ որ բան անեի, խիստ կեղծ կլիներ ինձ համար։ Ծափարեն գեղեցկության իր բնականության մեջ, եւ շարունակենք նրան լսել կարճատև դադարից հետո։ Մարդկային գործոնի եթերում խոսում ենք հարսանեկան արարողությունների եւ այս պարագային մասնավորապես Փառանձեմի եւ նրա ամուսնու, արդեն ամուսնու հարսանեկան արարողության մասին։ Փառանձեմ, շարունակեք, խնդրում եմ։ Լվացվեցիք ու գնացիք հարսանիքի։ Այո, փեշի մասով մի փոքր անդրադառնամ, դերցակի Տիկին Ալվինայի հետ երկար գիշերներ ենք անցկացրել, երկար աշխատել ենք, եւ զուտ հասակի հետ կապված էր փեշի ընտրությունը, այսինքն պետք է չհակնեի, ինչպես այսօր մոդայի կե բարձրագրունք եւ այլն կոշիկներ, պետք է լինեի հնարավորինս հարմար, եւ ինձ հարմար կոշիկը դա ամենատափակ կոշիկներ, ինչի եւ արել ենք, եւ այդ կոշիկներով ու իմ հասակին համապատասխան
պատասխան միայն այդ կարճություններ, ոչ թե զուտ ընտրվել էր, որ 21-րդ դարն է հարսնացում, պետք է կարճ փեշ ունենա, այլ հնարավորինս հարմար, եւ պարերի, եւ ինքս ինձ հարմար զգալու տեսակետից։ Հա, բայց մենք այդպեսի փեշ չենք ունեցել։ Հա, իհարկե, ինչքան որ մենք ես սկզվում նշեցի, եւ մեր հակոստների հենց իմ հակոստի, հա, միջնաբաժանումը սպիտակ եւ սև, սպիտակ եւ մանուշակագույն, եթե տեսնենք, դա խորհուրդը նա էր, որ մենք ոչ թե անում ենք լրիվ ավանդական, որովհետեւ դրա համար մենք պիտի առնվազն ազգագրության ֆակուլտետն ավարտենք, բայց ինչքան որ մենք ենք հասցրել ուսումնասիրել, փորձել ենք ստանալ հայկական հարսանիքը հնի եւ նորի ինչ որ մի խաչմերուկում, այդպես խաչմերուկ են կարել եւ եւ հակոստը հատուկ ենք կիսել, կեսը տարած, կեսը սպիտակ, որպիսի դա նաեւ ցույց կոմպրոմիսը, որ այո, սա ոչ թե հենց ազգագրական եւ հին ավանդական հարսանիք է, այլ այն է, ինչ որ մենք ենք կարողացել անել, ինչ որ մենք ենք զգացել եւ փորձել անել։ Շնորհակալ եմ, ես կխնդրեի, որպեսզի խոսենք նաեւ տարոսիկներից, որովհետեւ ես չգիտեմ հնում տարոսիկները ինչ խորհուրդ են ունեցել, բայց ներկայումս որքան թանկ, որքան շքեղ, որքան տարօրինակ, այդքան հետաքրքիր։ Ձեր տարոսիկներից խոսենք եւ հետո անդրադառնանք Տաթևին։ Մեր տարոսիկները թանկ, շքեղ, չգիտեմ, բայց էլի երկար գիշերներ մեր ընկերների հետ Մուղդուսյան արվեստի կենտրոնում, մեր Մարիամի, Ինանայի, Մելանիայի հետ մենք փորձել ենք ստանալ տարոսիկներ կավից, սա հավերժության խորհուրդն է, որ բաժանել ենք տղաներին, այստեղ տերևը որպես ընտանիքի խորհուրդ եւ մեր ամբողջ եւ քողի եւ հակուսների վրա եւ կենաց ծառը մեր եղել է, եղել է խաղողի ողկույսից, խաղողից ենք փորձել ստանալ եւ ստացել ենք կենաց ծառ, փորձել ենք ամենայն դեպս, ինչպես նաեւ հայկական զարդանախշերով տարոսիկներ եւ մեր գորգով տարոսիկներ, որոնք նաեւ կիրառական տարոսիկներ են, այսինքն անցքեր ունեն եւ բաժանել ենք թելերով եւ հարսանիքի ընթացքում երիտասարդները որպես կախազարդ կրել են իրենց։ Շատ լավ գաղափար է, սա կարելի է նարբե հետագայում օգտագործել։ Կախազարդ եւ սառնարանի մագնիտ։ Նատալիա, իրոք Նատալիա, շատ։ Սա իքսել իմ կողմից, էլի սառնարանի մագնիտ։ Տաթև, տարոսիկի խորհուրդը ո՞ն է եղել։ Որպես այդպեսին տարոսիկ չենք էլ ունեցել, Նազենի ջան, որ այդպես հարսանեկան արարողության ժամանակ ինչ որ միտեղ նշվի, որ հատուկ տարոսիկ բաժանելու կամ արարողություն է եղել։ Այո, դա եմ ասել, պարզապես մրգեղենի եւ այսպես հատապտուղների հետ կապված, հա, քաղցրեղենով է եղել այդ ամեն ինչը, այսինքն որպեսի հարսի եւ փեսայի կյանքը քաղցր անցնի առհասարակ, այդ խորհուրդն է եղել, բայց ինչ վերաբերում է որ կոնկրետ ինչ որ բանդիներ, այդպեսի տարոսիկ ասված բնականաբար չի եղել։ Իսկ ապսե կոտրելու արարողությունը սնահավատություն չի դեր։ Գիտեք ոնց, եթե ավանդույթի մասին է խոսքը, պիտի սնահավատությունը դնենք մի կողմ, որովհետև եթե մենք պահում ենք ավանդույթը, հա, շատ-շատ տոներ ունենք մեր, չէ, եւ եկեղեցական տոնացույցում նաեւ, որ հենց եկեղեցին է պահում այդ տոները, ու շատ-շատերը քննադատում են, որ դա սնահավատություն է, ոչ, դա մեր շատ գեղեցիկ ավանդույթներն են, եթե ավանդույթի, ուրեմն պետք է պահենք։ Լավ, ոչ մի բան չպետք։ Ուրեմն ապսեն ավանդույթ է, իսկ լավաշի եւ մեղրի պատմությունը էլի գալիս է հին ժամանակներից։ Իհարկե, այո, հացը անմիջապես կապ ունի մեր արարչի, մեր Հիսուս Քրիստոսի հետ, եւ լավաշը ուսերին գցելու այդ արարողությունը բնականաբար մեր արարչի հետ է դա կապված, եւ առհասարակ հարսանեկան խնջույքին հաց տալու արարողությունը նմանապես այդտեղից է գալիս, դեռևս հին ժամանակներից, եւ մի բան էլ, այսօր լավաշները էլի կրկին շատ եմ այդ ձևական հաբարը օգտագործում ներողություն, բայց չեմ կարող չասել, որովհետեւ լավաշը հենց այն խորուրդն ունի, չգիտեմ, մեր հացը, մեր այն մակրամաքուր հացը, որ իսկապես ծածկում են, փակում են, զարդարանքներ են տալիս, գոնե հացին մի դիպչեք, թողեք այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա իր ամբողջ, չգիտեմ, մակրամաքուր էությամբ եւ շրջաններում տարբեր կերպ էր մեկնաբանվում, օրինակ եղել են նաեւ վասպուրականում գավառներ, որտեղ հացը մնացած հացը բաժանել են հյուրերին։ Թխած հացը, որ մնացել է, ուրեմն բաժանել են ներկա գտնվողներին, այսինքն այստեղ նաեւ են արդեն իրենց ուղղ, այո, իսկ նախորդ օրը թոնրախաղերը եւ հաց թխելու ծիսական պարեր է տեղի ունեցել հենց հաց թխելու ժամանակ, որ մեր ուսումնասիրությունների արդյունքում իսկապես մենք բացառիկ այդպիսի թոնրախաղեր ենք հավաքել։ Հետաքրքիր է։ Այո։ Ես երևի ավելացնեմ, որ
այդ ինչ որ կա ավանդության մեջ, որևիցե մի կապով ունի նաև հավատքի այդ կապ ունի, հա, նաև հացը, նաև մեղրը, նաև այդ իրենք ոչ թե դրանով, որ այդ ապսեն պիտի այդ օգնի կամ հացը կամ չգիտեմ մեղրը, այլ դրանով իրենք ուղղակի Աստծո հետ են կապ ունեցել։ Այդ քաղցրությունը, ընտանիքան քաղցրությունը իրենք հույսները դրել են ամբողջովին Աստծո վրա։ Ուղղակի ավանդույթը ձև է, գեղեցիկ ձև է, պարել են։ Շնորհակալություն, Նարբե, այս գեղեցիկ իդեալական միջավայրից վերադառնանք իրականություն։ Ամենատարօրինակ պատվերը կամ պահանջը, խնդրանքը, որը դուք լսել եք ձեր պրակտիկայի ընթացքին։ Ասենք, մենք պսակվենք ծառի վրա։ Դե Ամերիկան շատ են անում։ Ահա, տեսակ, կան մարդիկ, որոնք ծովում ջրում են ակվալանգներով ամուսնանում, կան մարդիկ, ովքեր օթում։ Չի նման բան, բայց հիմա նորից էլի մոդայի հետ կապված հարսանիքները անում են արտասահմանում երկուսով։ Այսինքն մեղրամիս ու հարսանիքը միանգամից է տեղի ունենում։ Դե դա հարմար է, հյուրերը քչանում են, ծախսը հետ։ Հյուրերը քչանում են, ծախսը քչանում է, միանգամից գնում են եւ մեղրամիս ալինում եւ այդ փսակադրության արարողությունը ծովի ափին կամ ինչ-որ մի տեղ մենք այստեղից կազմակերպում ենք այլ երկրում, հա։ Բայց արտասովոր բաներ ընթացքում, եթե հիշեմ, անպայման կասեմ, որովհետեւ հաստատ եղել են։ Գիտեք, ես ինչ էի ուզում ավելացնել, ուրեմն հաջորդ տարի 2016 թվականին մեր համարսարանի ուսանողները արդեն իսկ նախատեսել են մի ամբողջական խորեոգրաֆիկ ներկայացում բեմադրեն հայկական հին հարսանիք։ Շատ լավ կլինի։ Այնպես որ ես կարծում եմ, որ դուք նույնպես առիթ կունենաք տեսնելու, գնահատելու այդ յուրօրինակ ծրագիրը։ Մեծագույն սիրով ես ներկա կլինեմ, կարճատև դադարից հետո կշարունակենք։ Ավանդական հայկական հարսանիք, թե ժամանակակից նոր մոտիվներ, սա հավերժական հարց է, որի մասին մենք կարող ենք խոսել անվերջ, սակայն գալով հաղորդման վերջին մասին, եզրափակմանը։ Տաթև, որն է ամենաճիշտ գրագետ տարբերակը համատեղելու նորը հնի հետ, սակայն չվախեցնելու երիտասարդներին, որպեսզի նրանք չզգան կարպետային ծանրության շունչը, ինչի մասին խոսում էր Նարբեն։ Բնականաբար, Նազեն ջան, ինչպես եւս մեկ անգամ առիթ ունեցա, շեշտելու դարին համապատասխան ոչինչ չես կարողանալ, պիտի քայլես ժամանակի հետ միևնույն է ամեն պարագայում, բայց գոնե այսօրվա այս բազմազանության մեջ փորձենք իմ ասած 7 օրվա բանաձևի գոնե որոշակի մասերը պահպանենք։ Ճիշտ ոչ թե հայրը, հա, բերի աղջկան եկեղեցի, այլ գոնե գնան հարսի յետևից, իսկապես գնան հարսի յետևից, շորի օրհնեքի արարողությունը գոնե իսկապես ճշտորեն պահպանեն, հաց թուղ ինչու՞ չէ, թող կազմակերպվի հարսանիքի նախորդ օրը, դա շատ գեղեցիկ արարողություն է, պտղաբերության հետ կապ ունի, առհասարակ բերիության, լիության, թող դա էլ մտցնեն։ Ինչ որ, այո, ինչ որ չեմ ասում հենց թոնիր բերեն, բայց ինչ որ ձևով առնչվեն հացի արարողության հետ, որտեվ սա իսկապես շատ մեծ նշանակություն է ունեցել հայոց մեջ։ Գոնե այն ամենափոքրիկ մանրամասները թող հայկական ավանդական հարսանիքում ինչքան որ հնարավոր է պահպանեն։ Շնորհակալություն տալու։ Իսկ ամենակարևորը, խնդրում եմ միայն, որպեսզի հայրը չտանի աղջկան եկեղեցի, որտեվ դա Հայաստանի հետ բացարձակ ոչ մի կապ չունի իսկապես։ Իսկ ված բան կա դրա մեջ։ Ես չեմ ասում, եկեք վատից եւ լավից չխոսենք, պարզապես մեր իսկապես հավաքվել ենք ծիսակարգից խոսելու, դա նշենք, որ մեզ հետ կապ չունի դա առհասարակ։ Ուղղակի ես օրինակ գիտեմ, որ հարսը հենց այդ խանութից, որտեղ զգեստը վերցնում է, ոնց հենց այդտեղից է գնում եկեղեցի, հակնվում է հենց այդ խանութում, գոնե իրեն տանը հակնվի, գոնե այդ շորերը գոնե հարս իր տանը հակնի, ոչ թե խանութը։ Գիտեք, ես շատ եմ առնչվում այն դեպքին, երբ ենթադրենք մարդու տունը կարքին ու ներկայանալի վիճակում չէ եւ անգամ սրահ են վարձում։ Ես իհարկե դեմ եմ այսպիսի բաներին, որովհետեւ քո տունն այնպիսին է, ինչպիսին քո տունն է, ինչպիսին կարողացել ես ստեղծել եւ չի կարելի ցուցադրության պատճառով ամաչել այն ամենից, ինչ դու ունես։ Դա նույնն է, թե մենք ամաչենք մեր ինքնությունից, մեր մարմնից կամ մեր էությունից։ Դեր բարձր հայրը հարսիկին բերում է, դա դեռ հարցի մյուս կողմն է։ Շատ դեպքերում հիմա մոնտաժ են անում եւ հարսի տուն, փեսայի տուն, չգիտեմ ինչքան որ ամեն ինչը մոնտաժում են եւ հայտնվում են երկու սիրհար զույգեր, հայտնվում են եկեղեցու դրան առջև։ Սա ընդունելի տարբերակ է, երբ երկուսը միասին են մտնում եկեղեցի առանց նախապատմությունների։ Գիտեք ոնց, մեր եկեղեցական կարգով խորհուրդն այսպես է։ Հա, հարս եւ փեսան պիտի լինեն գավիթում սկզբից, որտեղ լինում է իրենց մատաների օրդնությունը, լինում է ձեռնտվությունը, այնուհետև շարունակեն առաջանան մինչև խորան։
Հա, իսկ այդ մնացած նախապատմությունը դրանք մեր ավանդական պատմություններն են։ Հիմա երբ որ իրեն գալիս են, հաստում են եկեղեցու դրան մոտ, մենք ինչ ասենք, չէ, մի եկեք դուք գնացեք օրնեք շորը նոր։ Այդինչ մենք այդ առաջին հերթին այդ ժամանակը չունեն իրենք, որ մենք իրենց հարցնենք, թե որտեղից եք սկսել ձեր հարցնական արարողությունը։ Երկրորդ հերթին այսքան մարդկա ինչքանով դա ընդունելի կլինի այժմ, հիմա։ Հա, եւ ամենակարևոր բանը, ես որ ուզում եմ ասել, ինչքանով են իրազեկ, թե ինչ պիտի անեն մինչև եկեղեցի գնալը։ Հիմա այստեղ գտնվողները, հա, փոքր շատ տեղյակ են ամեն ինչից։ Ես մանավանդ ողջունում եմ մեր գեղեցիկ զույգին, որովհետեւ իրենք գոնե որոշակի չափով իրենք արել են, իսկ մենք ինչ ենք արել։ Հա, ամեն մեկս, երբ որ խոսում ենք, մենք ինչ ենք արել, կամ ինչքանով ենք տեղյակ, կամ ով պիտի մեզ տեղեկացնի։ Հա, առաջին կարևոր բանն դա է, որ մենք եթե խոսում ենք մեր ազգային ավանդույթներից, գոնե այդ ավանդույթները ինչ որ մի բանով պիտի տեղեկացնենք մեր ներկա ազգային մարդկանց, հա՞։ Տեր Պարթե, մի բան էլ էլի հարցնեմ։ Այսօր կաթոլիկ աշխարհը անցել է մի քիչ պարզեցման եւ Ռոմի Պապի որոշմամբ բաժանության process-ը սկսեցին մի քիչ ավելի պարզեցնել, արագացնել եւ ավելի մատչելի դարձնել, որովհետեւ հասարակ ընտանիքների գրպանին դա հասու չէր։ Ինչպես է, որ մենք պսակադրվում ենք հայ առաքելական եկեղեցով եւ իհարկե տիրոջ օրհնությամբ, սակայն բաժանվելիս մենք բաժանվում ենք ԶԱԳՍ-ով։ Որովհետև ես ասեմ, որ մեր հայկական առաքելական եկեղեցին շատ խիստ պայմաններ ունի բաժանության համար։ Այսինքն մենք չենք բաժանվում։ Այսինքն այդ պայմանները բավարար չեն, որպեսզի եկեղեցին թույլ տա, որ իրենք բաժանվեն։ Հա, եթե այդ պայմաններին համապատասխանում է, իհարկե հատուկ որոշմամբ տվյալ թեմակալ եպիսկոպոսի կողմից, տվյալ որոշմամբ կարող է արձակման կարգ տրվել, սակայն անպայման պիտի մեր կանոնին համապատասխանի։ Իսկ այժմ բաժանությունների մեծ մասը հաստատ չի համապատասխանում մեր կանոնին։ Լա, մի բան հարցեմ։ Հիմա շատերն են գերադասում եկեղեցով պսակը, ես ուղղակի շատ եմ սիրում այս փաստը եւ հիանում եմ, որովհետեւ այն ու ամենայնիվ ասօրնությամբ այդ կապը ավելի ուժեղ պետք է որ լինի։ Սակայն բաժանության դեպքում մոռանում են, որ նրանք եկեղեցում տիրոջ արչեւ տվել են խոստում տեր եւ հնազանդ լինելու։ Այո, այո, հենց այդ պատրաստության մասին ես քիչ առաջ խոսեցի, որ այդ պատրաստությունը անցնելուց, երբ որ այցելում են քահանային, քահանան իրենց հստակ բացատրում է, թե ինչի մեջով իրենք պիտի անցնեն։ Կարող ենք նշել, որ նշանդրեքը կեսպսակ է համարվել միշտ, որպես փորձառության շրջան նաև։ Դա այո, դա հենց նշանադրությանը աղոթքի մեջ էլ նշվում է, որ սա փորձաշրջան է մինչև ամուսնություն։ Սա է նշանադրության խորհուրդը։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Գևորգյան, ինչ կմաղթեք այն զույգերին, որոնք նոր են սկսում ամուսնանալ։ Ես ուղղակի մի անգամ զավեշ տալի հարցի բար եմ տեսել, էլ չեմ ուզում նման բան։ Արևշատություն, երջանկություն, որովհետև ասպարը էներգիա, գիտեք, որովհետև մենք խոսում ենք հայկական ծիսակարգի մասնավորապես հարսանեկան ծեսի մասին, այդ խորհրդի մասին, ես կարծում եմ, որ այսօրվա երիտասարդությունը ինչքան մոտ լինի այդ ծիսակարգին, այնքան վերաիմաստավորված կլինի նաև նրա վաղվա օրը։ Այս առումով ես երիտասարդներին բացի մաղթանքներից կցանկանամ, որ նրանք պահեն մեր ազգային ավանդույթները, կարողանան պահել եւ նրանից հետո էլ փոխանցել նաեւ իրենցից հետո եկողներին։ Շնորհակալություն։ Տաթև, ինչ գույնի է եղել հարսի զգեստը, թե կապ է ունեցել, որ շրջանից է նա։ Այո, շրջանները այստեղ նշանակություն է ունեցել։ Ուղղակի այստեղ մի նյուանս ես պարզապես այսպես նշեմ, որ ես գիտեմ, որ հարսի, չգիտեմ կոնկրետ որ փուլում է դա կատարվել, բայց հարսին գոգնոց են կապել, ի նշան, որ նա դառնում է արդեն տան խոհարարուհի, տան տիրուհի, այո, սա մեծ նշանակություն է ունեցել, իսկ այո, տարազի գույնը նաեւ շրջանների հետ շատ մեծ կապ է ունեցել։ Նարվի այս սիմվոլն էլ հիշեք գոգնոցի, հետո կսկսեն արդեն տարբեր քարերով զարդարել, իհարկե փայլուն տարբերակներ մտածել։ Նարվի, ամփոփելով, ինչ կմաղթեք նորապսակներին եւ ձեր հարսանիքը դուք ինչպես եք ներկայացրել, ինչպես եք կազմակերպել։ Մեր հարսանիքը, քանի որ շատ կարճ ժամանակ էր, չենք կարող շատ բաներ մտածել ու կազմակերպել 12/12/2012 թվականին, այնպես եղավ, որ ես Աստղիկին դիմավորեցի Վարսավիրանոցում, մենք ուզում էինք ժամը 12-ին հրապարակի ժամացույցը, որ կայտեղ եւս մի 12-ս ավելացնեինք, բայց չեղավ, Աստղիկը ուշացավ, այդ ձեր ասած։ Եվ հետո եկեղեցի գնացինք, եկեղեցուց հետո էլ դահլիճ, հատ բաներ չունեինք այն ժամանակ, եւ ժամանակը չկար, եւ խորհուրդ տվողը չկար, բայց ես, եթե լիներ այն ժամանակ ինձ մեկը խորհուրդ տար, ես ազնիվ խոսք եմ ասում, ես իմ հարսանիքը կազմակերպեի ավանդական, հաստատ։ Եվ հիմա էլ օրեր առաջ Մոնթեյիս տղուս
մի տարեկան նշեցի, բոլորը ասում են ինչի չես մկրտել, ես մկրտությունը ուզում եմ ամբողջը լինի ավանդական ձևով ալինելու, հա, դա։ Եթե ես մի բան եմ ուզում ասել, դեր պարտեն գդիմենք նա մեզ կօգնի։ Երաժիշտների առումով ինչ են այդքան բարձրանում այդ երաժշտությունը։ Մարդ գնում է հարսանեկ, որպեսզի նաև հաճույք առնի իր սեղանակիցների, այնպեսի բարձր են անում երաժիշտները մեր, ոնց որ պատիժ լինի հարսանեկ գնալ է հիմա։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչի են այդքան բարձացնում, խլացնում, իրենց սխալն է խլացնում։ Իրենց սխալն է խլացնում, հասկացա։ Լավն է, իրենց սխալը։ Այո, խլացնում են։ Պարոն Գևորգյան, երևի ինքիչ մարդկանցից եք, ովքեր այդպես են կարծում, եւ ես միանում եմ ձեր ասացին, բարձր երաժշտությունը անկախ իր որակական հատկանիշներից, եթե դա ռոք համերգ չի, որտեղ դու միայն դրա մասին ես ապրում, ուրեմն այլ պարագային կարող է խանգարել, իսկապես ամփոփելով փառանձեմ եւ հարություն։ Ինչ կմաղթեք եւ ինչպիսի ընթացք ստացավ ձեր կյանքը այդպիսի հարսանեկան արարողությունից հետո։ Բացառապես ազգագրական երկու պարիով տարված հարսանիքից հետո ինչ մաղթեմ, եթե կարելի է, մի գուցե նաև նարվեին մի փոքր իդեա, մի քիչ տորթի մասին կուզենայի խոսել։ Մենք արել ենք բացառապես բուսական սնունդ եւ շատ թեթեւ, որպիսի եւ քաղաքից դուրս ենք արել, ոչ մի ռեստորան, ոչ մի դահլիճ, եւ հրաժարվել ենք տորթից հոգուտ մեր հայկական 7 հարկանի գաթայի, եւ մենք պատվիրել ենք ամբողջ գիշեր եղել է գաթա թխեքի այսպես արարողություն, որտեղ որ 7 հարկանի գաթա է թխվել եւ ոչ, մենք չենք հասցնի պարզապես։ Չէ, հետո առավոտյան էլի հոգնած դեմքով մինչեւ գիշեր այնտեղ աշխատել ենք սեղանները դասավորել մնացած ամեն ինչը, բայց գաթան չենք հասցրել եւ բաժանել ենք, դանակ չի կպել գաթային, մենք ձեռքերով ամբողջը կտրատել եւ բաժանել ենք մեր 200։ Այսինքն դանակով կտրելն էլ մերը չի, հա՞։ Գուցե եւ մերն է, մենք չենք ցանկացել հացին դանակ կպցնել, այսպիսի բան ենք կարդացել, եւ մենք ենք ձեռքերով կտրատել ամբողջ գաթան 200 կտոր եւ բաժանել ենք բոլոր հյուրերին։ Ես ամեն ինչ հասկանում եմ, բացի մի բանից, որտեղ էի ես ձեր հարսանիքին այդ գաթայի պահին։ Բոլորը այդ հարցն են տալիս, նկարներ են նայելուց հետո։ Ինչպես բոլորը, այնպես էլ ես։ Հաճելի է, երբ կան այսպես մտածող զույգեր, ես ինքս շատ եմ առիթի բերումով եւ ընկերներս հարսանիքին լինում եւ աշխատանքի բերումով, եւ այդ ահռելի մեծ տորթերը, որոնք իսկապես գեղեցիկ են, բայց այն խորհրդանիշը քաղցրության չունեն, որովհետեւ չել ուտվում այդ քանակի, այդ մեծության տորթը, իսկապես կարելի է փոխակերպել ինչ-որ ուրիշ ազգային ավանդույթի էլեմենտով, ամփոփելով Տաթև։ Տարուսիկը խոսեցինք, հրավիրատոմսը եւս վերածվել է ինչ-որ մեծ կարևոր մի սիմվոլի։ Մենք ունեցել ենք հրավիրատոմս հարսանեկան։ Ոչ, Նազեն ջան, մենք հրավիրատոմս չենք ունեցել։ Սա բացառապես այս դարի թելադրանքն է։ Այո, տնետուն ընծայաբերումներ են ստանում հենց հրավիրվողները։ Իսկ նվերի այդ պարածնելու պահը, որը Փարքաստո արդեն գնում է հետին պլան, եղել է ժամանակին։ Իհարկե, ինչպես պարոն Գևորգյանը նշեց, ճամփխավեններ են եղել եւ ամբողջ հարսանյաց այդ ճանապարհին տղայի տանից աշխատարին։ Ոսկյա ժամացույց, ոսկյա շղթայով դա էլ է եղել, իհարկե ծիսակարգի մեջ։ Հարսանեկին նվերներ է եղել, կոշիկը փածրել են, նվեր է եղել, դուռը պահել են, նվեր է եղել, հարսի կեսուրը նվեր է տվել։ Հետո կասեն երիտասարդները ինչու են գերադասում քաղաքացիական ամուսնություն։ Շնորհակալություն իմ հարգարժան հյուրերին եւ մեր հերոստատիտողին այստեղ։ Ես ուզում եմ հիշել մի փոքրիկ դրվակ, վերջերս երկու ուսանող, նախկին ուսխորհրդի ղեկավար ամուսնացան իրենց հենց Լավոնական համալսարանի Բաքու այգում։ Սա ինձ համար շատ գեղեցիկ տարբերակ էր։ Այո, շատ հատուկ ազգային ավանդական ծեսեր չկային, սակայն կար երիտասարդներին բնորոշ թեթևություն։ Իրենք իրենց ուժերով առանց հատուկ ծախսատար միջոցառումների, որովհետև հարսանեկան արարողության վրա մեծ ծախս տեսնելը բնորոշ էր եւ է շատ հարուստ մարդկանց, այն ժամանակ գիտենք աղջկա հետ գալիս էր կոնկրետ օժիտ եւ սա մի այլ պատմություն էր։ Իսկ ներկայումս երիտասարդներին կարող ենք մաղթել միայն մի բան։ Կարևորը ձեր առողջ ընտանեկան հարաբերություններն են, ոչ թե այն, թե ինչպես եք դուք տոնել եւ ինչպես եք զարմացրել ձեր մտերիմներին։ Յուրայինը դրանից չի զարմանա, բայց կուրախանա ձեր ուրախությամբ։ Իսկ որ ձեզ չի սիրում, դրանից առավել կսկսի ձեզ չսիրել եւ նախանձել։ Թող տա Աստված լինեք երջանիկ եւ իհարկե երբևիցե բաժանության կարիք չլինի ոչ սաքսով, ոչ մանավանդ եկեղեցով։ Շնորհակալ եմ բոլորիդ ներկա գտնվելու համար, այս թեման դեռևս կքննարկենք մարտական գործոնի եթերում։